Եվ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Ամեն։ Նախ սիրելիներ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիցդ, ովքեր որ թե իրենց աղոթքով, թե նյութական միջոցներով, իրանց աջակցությամբ, իրանց ներսում կանգնելով այս անցած ամիսների մեջ օգնեցին, որպեսզի մեր այս քրիստոնեական ճամբարները իրականանան, Տերը թող բոլորիդ առատապես վարձատրի եւ ավելիով լծնի եւ զորացնի սիրելիներ։ Գիտեք, մի քանի ամիս այստեղ չենք եղել, ճամբարներում էինք եւ նոր ենք վերադարձել։ Այսօր մի փոքր ինչի մասին որ խոսելու եմ, նաեւ կփորձեմ ճամբարներից էլ պատմեմ այսօրվա մեր երեխաների, պատանիների, երիտասարդների ու մեծահասակների վիճակի մասին, բայց մի բանը հստակ է, որ ամեն տարի մեզ թվում է, թե մենք ամեն տարի ճամբարներ ենք անում, պատկերացնում ենք, գիտենք ոնց է լինելու, բայց ամեն տարի իր բարդությունը ունի եւ ամեն տարի իր դժվարությունը եւ ինչու՞ չէ, նաեւ օրհնություններ ունեն։ Նաեւ հետաքրքիր է, որ քրիստոնեական ճամբարները լրիվ տարբերվում են այլ ճամբարներից։ Երբ որ մարդիկ գալիս են, մենք հարցնում ենք, սիրելի երիտասարդներ կամ երեխաներ կամ մեծեր, երբևէ ձեզանից մեկը ճամբարում եղել է, թե ոչ։ Եվ շատ քչերն են ձեր բարձրացնում կամ առհասարակ մարդիկ են կամ որ երբեք չեն եղել, բայց այն մարդիկ, ովքեր եղել են, մենք ասում ենք, շատ մեծ տարբերություն կա ձեր իմացած ճամբարների, այն ժամանակ գիտեք, պիոներական ճամբարներ են արել, մեծահասակները լավ գիտեն, ովքեր գնացել են, բայց այս քրիստոնեական ճամբարները ասում ենք շատ տարբեր է դրանցից։ Ինչու, որովհետև հենց բառը ինքը հուշում է քրիստոնեական ճամբար, որովհետև այդ ճամբարի առանցքը Աստծո խոսքի միջոցով Աստծուն հանդիպելն է։ Մեր նպատակը ոչ թե ճամբարում մարդկանց ապաշխարացնել, չգիտեմ ինչ որ բաներ անելն է, ոչ։ Մեր գերագույն նպատակը այդ 10 օրերի մեջ որպես քրիստոնյա ճիշտ ապրել եւ փորձել կողքինների հետ բաշխեցել Աստծո խոսքը, որ իրենք էլ սովորեն Աստծո խոսքը կարդալ եւ Աստծո խոսքի միջոցով հանդիպեն մեր Ստեղծի Ստեղծող Աստծուն Հիսուս Քրիստոսին։ Այսօրվա փոքր պատգամի նյութը սենց վերնագիր եմ փորձել ընտրել, որ կոչվում է 7 կարևոր սկզբունքներ, հա, 7 կարևոր քայլեր եւ ինչ օրհնություններ, ինչ կարևորություն ունի, երբ որ մենք այս քայլերով կազմակերպենք Աստվածաշնչի ընթերցում մեր ընտանիքների մեջ։ Շատ կարևոր է սա, եւ ուզում եմ հենց առաջի քայլը, որ կոչվում է Աստված ինքնա պատվիրել, որ մենք մեր ընտանիքների մեջ կարողանանք Աստծո խոսքը սերտել։ Ոնց որ այսօր մեր քույրը, նայեք, ինձ սքանչելի պատգամ էր, որ Տերը հայտնել է իրան, որ տիրավոր խորհուրդը որպես եկեղեցու խորհուրդ եւ տեսեք ինչ հետաքրքիր ձևով բացահայտել այդ ճշմարտությունը, ճիշտ այդպես էլ շատ կարևոր է, որ մեր քրիստոնեությունը մեր սրտից հետո, մեր մեջից հետո տարածվի մեր ընտանիքների մեջ։ Հավատացնում եմ ձեզ ճամբարներում, որ միակ ցավը մենք ապրում ենք, տեսնում ենք, թե ինչ ընտանիքների երեխեք են գալիս։ Մենք որ փոքր ենք, մեզ ասում են երեխան ընտանիքի հայրինա, մենք ծիծաղում ենք, ասում ենք, «Ես ինչ ասում»։ Բայց հիմա ենք հասկանում, որ փոխաբերական առումով հայելի, այսինքն այդ երեխային նայողը տեսնում է ինքը ինչ ընտանիքից է դուրս եկել։ Այդ ծնողին նայողը տեսնում է, թե ինքը ինչ երեխա կարա դաստիարակի կամ ինչ հետնորդ կարա ունենա։ Այսինքն մեկը մյուսի հետ կապված բաներ է։ Եվ առաջի բանը, որ շատ կարևոր է, որ մենք ամեն օր ընտանիքում կարողանանք ընտանիքի մեջ քրիստոնեությունը ապրենք եւ ընտանիքի մեջ Աստծո խոսքը սերտենք, սա Աստված ինքն է պատվիրել, եւ ուզում եմ կարդալ մի փոքր հատված, որ գտնվում է 2-րդ օրինաց 6-րդ գլուխ 4-րդ տնից։ Տեսեք ինչ է ասում Տերը. «Ով Իսրայել, մտիկ արա, մեր Տեր Աստվածը միմիայն Տեր է. Քո Տեր Աստվածը բոլոր սրտովդ, բոլոր հոգիովդ ու բոլոր զորությունովդ սիրես. Եվ այս խոսքերը, որոնք ես այսօր քեզ պատվիրեցի, քո սրտիդ մեջ թող լինեն. Ու այդ խոսքերը քո որդիներուդ կրկին անգամ սովորեցրա,
թե տանդ մեջ նստած ժամանակդ, թե ճանապարհ քայլելու ժամանակդ, գնալու ժամանակդ, եւ թե պարկելու ու հելնելու ժամանակ, նրանց վրա խոսիր. Նրանք նշանի համար ձեռքիդ վրա կապիր ու ճակատնոցիդ համար աչքերիդ մեջտեղը թող լինի. Նրանք քո տանը դրանդիկների վրա եւ դռների վրա գրիր. Այս խոսքերը, որ ասում է սիրելիներ, ասում է Աստված, երկրորդ օրինացի մեջ, երբ որ պատվիրում է Իսրայելին ինչ պետք է անեն, լավ չես գնա մի քիչ ջուր խմի։ Չէ։ Երբ որ տեսնում ա եւ այս պատվերը տալիս ա, չգիտեմ, սիրելիներ, ձեզանից ով ա իսկական հրեա տեսը։ Երբեմն որ ճամփորդում ենք մենք օթանավականում, մեկ է տեսնում ես հրեաների մի խումբ ա գալիս, այդպես երեխեքով, մեծով, բա, ես այդպես բան չէի տեսել։ Ու մի անգամից, երբ որ այստեղ է կարդացի, հետաքրքիր այդ տեսարանը կա, ուրեմն ինչ են անում, իրանց ձեռքին այդ բանը կապած է եւ ճակատին էլ ա լինում, երբեմն այդ գլխի գլխակները որ կա, չէ՞, էդի հենց դրա խորհուրդ ունի, որ ասում է գլխի դիր, իրանք այնքան են փոքրացրել, բրթե տարել են այս գագաթի վրա են դրել, բայց ամեն դեպքում իրանց գլխի այդ գլխակների խորհուրդ հենց դա է, որ ամեն ժամանակ պատվիրան Աստծո օրենքը ինքը հիշի։ Ու այստեղ եթե ուշադիր եք, հետաքրքիր տեղեր կարդացի, ասում է, որ քո որդիներիդ կրկին անգամ սովորեցրա, երեխեքիդ ասում է, սովորեցրա Աստծո օրենքը։ Հարց, այսօր մենք մեր տներում ջանքանում ենք, որ Աստծո պատվերի համաձայն, որ Տերը ինքն է պատվիրել, օդից ընկած բան չենք ասում, այլ Աստված իմանալով, որ այս երեխեն, եթե առանց Աստծո խոսքի մեծանա, ինչ կլինի իրա հետ, կամ Աստծո խոսքով եթե մեծանա իր կյանքում, ինչերի կհանդիպի եւ ինչերից կարա ազատվի, Աստված մեզանից լավ իմանալով մեր երեխաների եւ անգամ մեր կյանքը, ինքը այս պատվերը տվել է, որ մեծերին ասում է, փոքրուց սովորացրեք ձեր երեխաներին։ Ինչը սովորացնեն։ Ասում է, սովորացրեք Աստծո օրենքները։ Աստծո օրենքը ամբողջության մեջ որ վերցնենք, նաեւ Աստվածաշունչն է։ Այսինքն փոքրուց կարևոր է ընտանիքների մեջ մեր երեխաներին, մեր զավակներին մենք Աստծո խոսքը սովորացնենք։ Ճանապարհ գնալուց, քնելուց, հերնելուց ասում ա, տեսեք, ամենտեղ։ Բայց այս սովորացնելը մենք չպետք է հասկանանք լոկ խոսք։ Հիսուսը երբ որ գալիս էր սովորացնում էր, խոսելուց առաջ կամ խոսելուց հետո ինքը ապրում էր այդ կյանքը։ Ինքը անձնական իր կյանքը օրինակ էր լինում։ Այսօրվա մեր վկայության մեջ էլ, չէ՞, մեր քույրը, որ վկայեց հետարքիրը, մենք ասենք, ի՞նչն է պատգամի իմաստը նաև, որ մենք չգնանք ինքնուրույն բաներ անենք, ինչ որ Հիսուսը ասում է, մենք էդի անենք, անգամ փոքր բաների մեջ, աննշան բաների մեջ։ Մի անգամ այդպես առիթ եղավ, այդ նույն վիճակների մեջ, երբ որ եկեղեցի է գնացել, անընդհատ կգնայի կկանգնեի, գալիս էր այն պահը, որ ծունկի են գալի, հաղորդությունն են բերում, ամբողջ եկեղեցին ծունկի ա գալիս, ես սենց հպարտ կանգնած եմ, ասում եմ, աման, ամոթ չի, ես ծունկի գամ, բա որ հանդարտ մի հատ աշակերտ գա ինձ տեսնի, բա որ չգիտեմ ով տեսնի, մարդավոր մարդկային մտքեր էր, բայց երբ ու ոչ մեկ չէր ասում, տղա ջան, հլը շուշուտ ծունկի արի, թևիցս քաշելի չասնել, բայց երբ որ անցավ ժամանակ, երբ որ ես Աստծոյից սկսեցի ավելի մտերմանալ, պատարագի ժամանակ կլինի, որտեղ կլինի, երբ որ Տերը կանչում է հոգեով, դու խոնարհվում ես իր առաջ, չես նայում էլ ցեխի մեջ ես, հողի մեջ ես, թանգանոց շորա հակդ կփոշոտվի, չգիտեմ կմոմոտվի, սենց բաների չես նայում, դու նայում ես, որովհետև Տիրոջ ներկայության մեջ ես, բայց մենք շորի խաթր երբեմն չենք խոնարհվում Աստծո առաջ, մարդկանց ամոթի խաթր երկրպագելը Աստծո առաջ չենք խոնարհվում, եւ սենց նման շատ բաներ, որ դուք ինքներդ ինձանից լավ գիտեք, թե դուք ինչի մեջ եք ակտիվ կամ պասիվ։ Ուրեմն ի՞նչ հետաքրքիր է, սիրելիներ, առաջի բանը, որ շատ կարևոր է, որ մենք անենք, եւ սա Աստծո պատվերն է, որ մենք կարողանանք մեր երեխաներին փոքրուց սովորեցնենք Տիրոջ խոսքը։ Երկրորդ կարևոր կետը, որ առանձնացրել ենք, հետևյալն է, որ ինչի է կարևոր այս բանը, որովհետև երեխաների մոտ, փոքր երեխաների մոտ, փոքրուց, երբ որ մենք այս բանը անենք, բնավորություն է կերտվում։ Ոչ մի երեխա չի մեծանում,
հետո նոր սկսում խոսալ։ Եթե այդպես մի հատ ծնող անի, իր երեխան բանկը մը համը կմեծանա։ Եթե մի հատ ծնող, երբ որ երեխան գա լույս աշխարհ, ինքը ասի ժողովուրդ, հարազատներ, չխոսակ, այս երեխան չի ժողում, չի հասկանում։ Թող երեխան դառնա 6 տարեկան, նոր կգնան կասեն, «Բարև ձեզ, ես այսինչն եմ, քո հայրիկն եմ, ես քո»։ Հələ երեխան չծնված են շատ ծնողներ խոսում, չէ՞։ Կամ երեխան ծնվում է, մաման ինչ անում, գնում է գղղղ, բուբուբու, չգիտեմ ինչ է, սենց խոսքեր, ձայներ, հլա ասա մամա, ասա պապա, առաջի խոսքերը, չէ՞։ Ու սենց երեխան փոքրուց լսում է, եթե ինքը չլսի այդ խոսքերը, երբ որ գա այդ պահը, ինքը չի կարա խոսա։ Ուշ կխոսա, կամ կարողա չխոսա, ինչ իմանա։ Եվ ճիշտ այսպես է, Աստված կարևորում է, որ մեր ընտանիքների մեջ այս ընտանեկան սերտողությունը մանավանդ երեխաներին սովորացնելը փոքր տարիքից լինի։ Այսպես, երբ որ աղոթքի է գալիս, մեր եղբայրները այդ բաները, երբ որ ասում էին, ես ասեցի, թե բայց երեխեն ինչ կարա հասկանա, որ, ու փոքրուց մի հատ փորձ դրեցի, մտածելով, որ ինչ պետք է անեմ։ Հենց մեր աղջիկները սկսեցին խոսալ, երկուսն էլ ամենաառաջինը հայր մերն են սովորել, ու շատ արագ են սովորել։ Հենց սկսեցին քայլել, վազել, մենք աղոթքանելուց սկսեցինք ծունկի գալ, որ սովորեն ծունկի գալ, անընդհատ ոտի վրա չմնան։ Շատ կարևոր է այս բաները փոքրուց դաստիարակելը, փոքր բաների մեջ։ Բայց այս բանը մենք ումից ենք սովորել։ Մեր ավագ քույր եղբայրներից, իրանք իրանց կյանքի մեջ փորձառել էին, Աստծո խոսքից գիտեին, եւ այս բաները պատրաստի արդեն մեզ էին տալիս, ասում են՝ «Կիրառեք, օգտագործեք»։ Շատ կարևոր բաներ են սրանք հոգեվոր կյանքի մեջ։ Ուրեմն եկեք տեսնենք, ինչի համար է փոքրուց լավ երեխաներին Աստծո խոսքը սովորեցնել։ Շատ ծնողներ այսօր նաեւ ճամբար եկած երեխաների մեջ են, մարդիկ են տեսնում, որ ասում են՝ «Աման, այդ էլ մնում պակաս երեխես հավատացյալ դառնա»։ Ճամբարից մի զանգ եմ ստանում, այդ ծնողը իրա երեխային ուղարկել է ճամբար, եւ այդ երեխան երրորդ օրն է, թե 5-րդ օրն է, զանգարում ատուն ու որոշել է, որ ինչ-որ հոգեվորական կարողա դառնա կամ ինչ-որ բան։ Հիմա ծնողը մի հետս վիճում է, ես չգիտեմ, ասում է՝ «Լևոն եղբայր, դուք այդ ինչ եք այդտեղ ասում, էսի երեխան ինչի՞ է մտքափոխվել»։ Բայց մինչև այդ ինքը երեխուն ուղարկում է, որ երեխան նորմալ մարդ դառնա, քյալագյոս բաներ ունի, չգիտեմ, ես շատ գիտեմ ինչեր ունի, ու ուզում է, որ այդ երեխան բան լինի։ Հիմա ասում եմ՝ «Հարգելի քուրջը, մենք հո չենք զորևոր, դա իր ընտրությունն է, ինքը ինչ որ բան է, տղայա, այսօր հելնում է, մի բան ասում, վաղը մի բան, կգատում, դուք իր այդ զրուցեք, ինչ կուզի դառնա, թող դառնա»։ Բայց վատ բան չի դառնա երեխան, եթե լավ հոգևորական դառնա, վատ բան է։ Վատ է, որ մարդը քո երեխան աստուն ծառայի կամ մի բան։ Վերջը բացատրում եմ սենց, որ հասկանա ինչ է եղել։ Հիմա եթե Աստված մարդուն կանչի, ծնող չէ, ով ուզում է, դեմը կանգնի։ Եթե Աստված մեկին կանչի, դի լսի այդ մարդը։ Հիմա, ինչի էս բանը ասեցի, երբեմն մենք մտածում ենք, որ վատ է, երեխեն թող շատ Աստծո խոսքը չիմանա, թող հանկարծ երեխեքին չբերենք աղոթքի, ինքը բան չի հասկանում, ինչ է հասկանալու, գնում է աղոթքի, ինչ է հասկանում, երեխեն տանենք պատարակի, ինչ կարիք կա, ամեն կիրակի տանենք, մեկ ու մեջ կտանենք, էլի տար մեկ ու մեջ, եթե հնարավորություն չունես, ըտենց տար, բայց եթե հնարավորությունը ներում, սիրելի քույրս, եղբայրս, ինչքան կարանք հոգևոր բաներից մեր երեխեքին չկտրենք։ Ոնց է աշխարհի քաջուկների մեջ, աշխարհի բաների մեջ մենք թող երեխես չխեղճանա, թող երեխես տեր լավը զգա, մենք բրդում ենք ըտենց առաջ, բայց հոգևոր բաների մեջ ըտենց չենք անանք ստանում որ կա։ Շատ կարևոր է այս, ուրեմն, որ մենք այս բանի համար մտածենք։ Հետո, երբեմն մենք տխրում ենք, ասում ենք, այսքան քույր եղբայր ունենք, ինչքան քչերի երեխեքն են գալիս ճամբար, ինչքան քիչ քույր եղբայրների թորներ են գալիս ճամբար, հարազատներ, ազգականներ են գալիս ճամբար, ինչու՞, որովհետև մարդիկ ամբողջ տարին կարան ման գան, գնան լավ տեղեր են հանգստանան, լավ պայմաններով, բայց երբեմն մենք չենք ուզում, որ մեր երեխեն գնա այդ 10 օրը հոգևոր քրիստոնեական միջավայրում ապրի, հոգևոր բաներ լսի, մի գուցե դա պատճառ լինի, որ այդ երեխան Աստծուն ճանաչի, Աստծուն մոտենա։ Նայեք, մենք չենք կարող մոտեցնել, եւ երբեմն Աստված մեր համար սենց բաներ է պատրաստում, մենք այդ էլ չենք ուզում
ոնց որ ասած նեցուկ կանգնենք, օգնենք, որ թեկուզ ուրիշների միջոցով միգուցե Աստված իմ երեխու կյանքի մեջ օրհնություններ անի։ Ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր բան ասում տիրոջ խոսքը այս բնավորության կերտելու հետ կապված, որ փոքրուց շատ կարևոր է Աստծո խոսքը։ Եվ հիշում եք, Աստվածաշնչի մեջ երկու կարևոր գրքեր կան, որ կոչվում է առաջի և երկրորդի, ինչ Տիմոթեոս։ Եվ այս Տիմոթեոսը հենց այդպես երեխա էր, որ փոքր տարիքից իր ծնողները իրան դասիրակեցին։ Հետո տեսեք ինչ է ասում երկրորդ Տիմոթեոս առաջի գլուխ 5-րդ համարը։ Կհիշեմ քո ունեցած անկեղծ հավատքդ, որ առաջ մեծ մայրդ Լավոդիա և քո մայրդ Եվնիկե ունեին, և համոզված եմ, որ դու դեռ ունես։ Տեսեք, առաքյալը գրում է, որ Տիմոթեոսին ասում է հլնա, ես գիտեմ, որ քո տատին էլ ինչ հավատով ա եղել, քո մայրն էլ ինչ հավատով, ու այդ հավատը քեզ փոխանցել են, գիտեմ, դու ունես։ Եվ մի տեղ էլ շարնակելով ասում է 3-րդ գլուխ 14-15-րդ տները, տեսեք ինչ է ասում։ Սակայն դու հաստատուն կեցիր այն բաների մեջ, որոնք սովորեցիր ու որոնց հավատացիր, որովհետև գիտես, թե ումից ես սովորել, նաև քո մանկությունդ ի վեր սուրբ գիրքը գիտես, որոնք կարող են իմաստուն անել քեզ հրկելու Քրիստոս Հիսուսի վրա եղած հավատքով։ Հլենայ առաքյալը Տիմոթեոսին ասում է, մանկուց սուրբ գիրքը գիտես։ Ես էլ այսօր ձեր նման որպես մի ծնող, ես էլ եմ այսօր ձգտում ջանք անեմ, շատ բաների մեջ թերացել եմ, այո, բայց շատ կարևոր է, որ ամեն օր մենք ձգտենք այդ թերացումները մեր մեջից անենք, որպես ծնողներ մեր երեխաների մանկուց սուրբ գրքի հետ ծանոթացնեն։ Բայց եթե մենք որպես մեծեր ծանոթ չենք, մեր կյանքի մեջ սուրբ գիրքը չկա, այդ երեխուն ես ինչը պետք է ծանոթացնեմ։ Ուրեմն կարևոր է ընդհանուր աճելը, միասին աճելը։ Ուրեմն երրորդ կետը, որ առանձնացրել ենք, ամբողջ ընտանիքի հոգևոր աճի համար այդ սերտողությունը կարևոր։ Երբ որ ես իմ երեխու հետ մի հոգևոր ճշմարտություն եմ կիսվում, սովորացնում, ասում, չմտածեք մենակ այդ երեխեն ա սովորում։ Չգիտեմ, ձեր հետ եղել ա թե չէ, երեխեք հենց հետաքրքիր հարցեր են տալիս, որ դու որպես մեծ զարմանում ես, ես ինչ հարց տվեց այս երեխեն, կամ այդ երեխու բերանով Աստված հենց բաներ ա հուշում, ու ես էլ հետաքրքիր օրհնություն ա լինում։ Մի օր երթևեկության այդ տաքսու մեջ, մարշրուտնու մեջ նստած գնում եմ, հետևս մի հատ ծնող ա նստած երեխու հետ, հասան Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու մոտ, մեկ է այս երեխեն ասում ա, մամա էն ինչ եկեղեցի ա, ասում ա, դե եկեղեց է էլի, ասում ա, Գրիգոր Լուսավորիչ, ասում ա, հա, այդ Գրիգոր, մեկ է ասում ա, իսկ ով ա ինքը, մերն էլ սենց ոնց որ կները կոպիտ բառ եմ ասում, գլխից ռադան էլ, յանի հերիքա խոսած քիչ հարցնում, հեչ իրա համար մի հատ սենց մարդ ա, քեզ սենց կանի, ինչ-որ բան, ես էլ չդիմացա, շրջվեցի, ասի, բալես, Գրիգոր Լուսավորիչը մեր հավատի հայրն ա, ինքն ա այդ Հիսուսի մասին այդ բարի լուրը պատմել, բերել մեզ, այս մերը շշմեց, որ ես միջամտեցի բան, բայց ոնց որ մեջիցս այդ առաջնորդությունը զգացի, որ ասեմ, ի՞նչն ա հետաքրքիր, մենք երբեմն այսպես մեր երեխեն կարա շատ լուրջ հարցեր տա, մենք սենց գլխառադան ենք, ժամանակ չունենք, հավես չունենք պատասխանելու, բայց այտենց չի, բան ու գործը ամեն ինչ պետքա թողնենք, այդ երեխու մեջ եղած այդ հոգևոր հարց կլինի, այդ կարևոր հարցը մենք պետքա հոգը իր ձևով, իր մտածածով պատասխանենք այդ հարցին։ Հետո այս երեխեքը շատ պատկերավոր են հասկանում, պետք չի բարդ բաներ ասեն։ Մի օր այս դեպքը պատմել եմ ձեզ, փոքր աղջիկաս հետ եկել ենք աղոթքի, և ես դրան մոտ, որ առաջինը գալիս դուռը բացում են, երբեմն նստում են այդ աշճաներին, ծխում, գցում են այդ սիգարետները, ու շատ նեղվեցի, տենց բարձրաձայն հիմա մաղջում եմ, ասում եմ, տեսնես ես որ մի ոչխարն է էլի, սենց ծխե ու գցես տե, ու այդ փոքր աղջիկս լսում ա, սենց ա, հայրիկ, ոչխարները ծխում են, ինքս ես պատկերավոր ա, վրաս հասկանում, բայց ի՞նչն ա ցավը, որ մենք երբեմն երեխու լեզվով չենք կարում խոսանք, երեխեքը ամեն ինչը ոնց որ տարածի են հասկանում։ Ուրեմն ընտանիքի այս հոգևոր աճը շատ կարևոր է։ Երբեմն մենք քույր եղբայրների մեջ էլ կամ մեր կողքը հանդիպում ենք ընտանիքների, տեսնում ենք ամուսինը ավելի հոգևոր աճ ունի,
քանց իր կինը։ Եվ հակառակն է լինում, կինն ավելի հոգևոր աճած, քանց ամուսինը։ Եվ այս ընտանիքների մեջ այտենց բալանս չի լինում շատ հաճախ, եթե այդ զույգերից մեկը չի խոնարհվում։ Ուրեմն կարևոր է ընտանիքի մեջ, որ բոլորը համաչափ իրար հետ աճեն։ Մենակ ամուսինը չգնա քարոզի, կինը ամբողջ օրը տունը մնա կամ հակառակը։ Կարևոր է մեկը մեկին օգնի, ընտանիքով աճեն, ընտանիքով Աստծո խոսքի մեջ զորանան, որովհետև դա միմիայն ընտանիքին շահ կբերի, օգուտ կբերի, եթե այս բանը քայլը մենք կատարենք։ Երբեմն մարդկանց եմ հանդիպում, ասում են, դե տանից տատս հավատում է հերիքը։ Իրանք բան ու գործ չունեն, տատը գալիս է բոլորի համար աղոթում, ինքը ոչ մի բանի հետ գործ չունի։ Հա, մամաս գնում է եկեղեցի, ինձ դեռիվ ծովը։ Մեր ջան ցավը տանեմ, վաղը բիզնեսի գործ ունեմ, մի հատ աղոթքարա այս գործս էլի ու ինքը գնաց իրա գործերի։ Այտենց չի։ Հա, մաման քանի կով կտա քո համար աղոթելու է։ Բա մամային վաղը Աստծո տարա, ի՞նչ է լինելու վիճակը։ Բա դու երբ ես սովորելու մենակով այդ Աստուն աղոթել, այդ Աստծո հետ քայլել, այդ Աստծո հետ ընթանալ։ Այսինքն ես չասեմ տնից մի հոգին կա հերիքը, բոլորը պետք է Աստծո հաղորդակցության մեջ, Աստծո խոսքի մեջ աճեն եւ զորանան սիրելի լինել։ Սա միմիայն օգուտ կբերի մեր ընտանիքների մեջ։ Հետո չորրորդ կետը, որ առանձնացրել ենք, թե ինչի է կարևոր այս սերտողությունը, երբ որ մենք ընտանիքով Աստծո խոսքի մեջ ենք լինում, սա տանում է մեզ, որ մեր ընտանիքը պաշտպանված լինի մեղքի ճնշումներից։ Օրինակ կարող է մի օր գա, դու երեխուդ կողքը չլինես, եթե երեխեն այս բաները չիմանա, կամ քո կինը, կամ հենց դու, մենք Աստծո խոսքի մեջ չզորանա, կյանքի մեջ, այս աշխարհի մեջ տարբեր տեղերից փորձություններ ա մեր վրա գալու։ Մենք չենք իմանա ոնց պայքարենք։ Մեր հավատացյալ եղբայրներից մեկի աղջիկը, երբ որ դպրոց ա գնում, ամեն օր իրանք Աստծո խոսք են սերտում ընտանիքում, բան են անում, եւ օրերից մի օր այս աղջիկը, երբ որ գնում ա դպրոց, մի բանաստեղծ ա գալիս, պրոֆեսոր, եւ ամբողջ դպրոցին հավաքում են, որ այս պրոֆեսորին լսի։ Եվ ես բանաստեղծը խոսալով ասում եմ, մի այդպես հետաքրքիր նոր թատրոն է դուրս եկել, բեմականացում, որը սեռական բաց այդպես այլանդակ մի բեմականացում է, եւ ասում եմ, ես ցավում եմ սիրելի աշակերտներ, որ շատ տգետներ եւ շատ անիմաստ մարդիկ հավանություն չեն տալիս այս բեմականացմանը, իրանք զարգացած չեն, դրա համար չեն հասկանում իմաստը եւ այլն։ Ու մի քիչ հետո էս բանաստեղծը պատմում է, որ ինքը մինչև բանաստեղծը լինելը բժիշկ է եղել, ով որ աբորտներ է արել, եւ պատմում է, թե ինչքան մարդ է իր մոտ գնացել։ Ու էս մեր եղբոր աղջիկը այդ պահին ձեռք է բարձրացնում, եւ էս շակերտավոր բանաստեղծին ասում է, շատ կներեք, էլի, դուք ասում եք տգետները եւ անուսները կամ չգիտեմ հետամնաց են, չեն հասկանում, բայց շատ կներեք, ասում է, ձեր ասածն է հետամնացություն։ Ես ասում եմ, ինձ պաշտպանում եմ այդ չար բաներից, այդ ձեր ասած բեմականացումը փիղծ բան է, վատ բան է, ես ինձ պաշտպանում եմ դրա։ Եվ երկրորդ ասել էր, իմանալով Աստծո խոսքը, նայեք, եւ երկրորդ ասել էր, ձեր նման մարդը ինչ իրավունք ունի խոսի, ով բազում մարդկանց մահվան պատճառ է եղել։ Դուք մարդասպան եք եկել, ի՞նչ եք սովորացնում։ Ասում է, ամբողջ այդ դալիճ, այդ երեխաները, աշակերտները եւ այդ բանաստեղծը չակերտավոր քար լռություն էր։ Հիմա այս երեխուն ծնողները չէին ասել, այս երեխուն ծնողները ավետարան էին սովորացրել, այս երեխեն գիտեր, որ մարդասպանությունը, ասում է, մի սպանի, պատվիրան գիտեր այս երեխեն, այս երեխեն կարդացել էր Մովսեսի պատմությունը, այս երեխեն ավետարան գիտեր եւ գիտեր, որ պիղծ բաները իրան պղծելու է, եթե նայի, ծնողները սովորացրել էին Աստծո խոսքը, Աստված, որ դեմ է այս բաներին, եւ ինքը կանգնեց իր հավատը, արտահայտեց եւ ինքը պաշտպանեց իր մեղքին։ Տեսեք, մեզ թվում է, ի՞նչ Աստծո խոսքը սովորացնեմ իմ երեխուն, ի՞նչ քարում է։ Այսօր գիտեք, չէ՞, քարը որն է, շահը։ Յանի դրա մեջ փող չկա, ի՞նչ կարիք կա։ Բայց ինչի այդ քարը պետք է անպայման նյութական լինի, բայց նյութական էլ է լինում։ Բայց ամենակարևորը, մեր հոգին է անվտանգ լինում սատանայի հարձակումների դեմ։ Քո զավակի, քո երեխեն է պաշտպանված լինում, երբ որ ինքը գիտի, դա մեղք է, դրա հետ մաս ու բաժին պետք է չունենա, այս ճանապարհը սխալ է, այս ճանապարհը ճիշտ է։ Տեսեք, Աստծո խոսքը մեզ ոնց կարա պահի այս չար բաներից սիրելին։
Ուրեմն 5-րդ կետը, որ առանձնացրել ենք, երբ որ մենք ընտանիքով սկսում ենք Աստծո խոսքը սերտել, անհնար է, որ այդ ընտանիքի անդամները Հիսուսի վկաները չլինեն, Հիսուսի քաջ վկաները, զավակները չլինեն։ Չես կարա դու այդ լույսը պահես քո մեջ ու չլուսավորես մարդկանց։ Նայեք ինչքան կարևոր է։ Երեխեն իր միջավայրի մեջ կարա բարի լուրը տարածի, քո գինը իր միջավայրի մեջ, դու քո միջավայրի մեջ, եւ այս բանը Քրիստոսի քաջ վկան կարանք լինենք, նորից եմ ասում, ոչ միայն խոսքով, այլ ամենակարևորը գործնական կյանքով։ Մեր քրոջ Աստված թող շատ օրհնի։ Ինչ հետաքրքիր պատգամ էր այսօրվա պատգամը։ Սրբությամբ, սրբությամբ այդ մերկությունը, հենց ասեցիր, այդ մերկությունը ինչն է, հագուստը որն է, իմ սրտի մեջ էլ այդ եկավ, որ հավատի գործերը պետք է լինի, սուրբ կյանք ապրելով պետք է լինի։ Շատ է լինում, որ որպես առաքելական եկեղեցու զավակներ գնում ենք տարբեր քրիստոնյաների հետ ենք հանդիպում, եւ այս մարդիկ մեկ է տեսնում ես առաքելական եկեղեցուն, ինչ ասես ասում են, քահանաներին բան, բաձեր մոտ զոհ են անում, ես են անում, են են անում։ Բայց երբ որ այդ քանի օրերի մեջ մենք իրանց հետ ապրում ենք, շփվում ենք, Աստծո խոսքն ենք բաժնեցում, սրանք զարմանում են, ասում են, բայց դուք իրոք առաքելական եք, ինչի առաքելական եկեղեցին սես բաներ է անում, զարմանում են, եւ սա Աստծո շնորհն է սիրելին։ Ուրեմն ինչքան կարևոր է այս հավատով կյանքը ապրել, գործնական ապրել, որպեսզի մարդիկ այդ մերկությունը չտեսնեն, այլ տեսնեն Աստծուն։ Եվ 6-րդ կետը, որ առանձնացրել ենք, երեխաները կսովորեն չարն ու բարին զանազանել։ Ուրեմն, երբ որ Աստծո խոսքով մենք արգելում ենք, կամ առհասարակ ծնող, որպես ծնողներ, երբ որ մեր երեխուն ասում ենք, չի կարելի այս բանը անել, ինքը կարող է չի հասկանում։ Բայց երբ որ ասում են, բալիկ ջան, ես այս բանը չեմ անում, որովհետև մեր Տեր Աստվածը թույլ չի տալիս, որ այս բանը անեմ, սա ասում է, այս արարքը Աստծո խոսքին հակառակ արարք է, պետք է չանենք, որ երեխու մեջ փոքրուց նստի, որ այդ արարքը Աստծո խոսքին հակառակ է, ես էլ չանեմ։ Շատ երեխեք կան, ասում են, մերը սա ասեց ուղղակի, մենք որ արգելում ենք, հիմնավոր ենք, ինչի չանի։ Ոչ թե իմ հաճույքն է այտենց, որ ինքը չանի, ոչ տղա ջան, ոչ աղջիկ ջան, սա Աստծո խոսքն է ասում, մեզ բանը պետք է մերժենք, ունեմ մեր համար մերժելիա, քո համար էլ պետք է մերժելի լինի։ Մենք պետք է սուրբ գիրքը բարձրացնենք մեր ընտանիքների մեջ, Աստծո խոսքը մեր սրտերի մեջ, մեր կյանքերի մեջ պետք է աշխատի սիրելին։ Այս ճանվարներում, երբ որ մի քանի մեծեր էլ եկան, մենք շատ զարմացան։ Մենք հատուկ ժամ ունենք, տեսեք, ասում ենք, որ այս հեռախոսը սիրելիներ, թող ձեր մոտ այսինչ ժամից այսինչ ժամը լինի, բայց մնացած ժամերին մենք խնդրում ենք անջատեք, դրեք այնտեղ հեռախոսները, որ ձեր միտքը կենտրոնանա կարևոր բաներին։ Չեք պատկերացնի, հակառակ պրոցեսն է։ Մեր քրոջ տարիքին կամ մի քիչ փոքր ջահել, այս մամաներն են սաղորը հեռախոսի մեջ մտած, երեխեն ավելի հեշտ է փոխված, քան ծնողը։ Մենք զարմանում ենք, ասում ենք, ինչի է տես, միգուցե այդ խեղճը չտեսա, չի տեսե, նորա ձեռքը հեռախոս ընկե, ամբողջ օրը խաղում է, զմայլվում է, կյանք չի տեսե, նորա տեսնում, բայց բաներ կա, դու ո՞նց ես, ասում եմ, լավ, որպես տարեցկին, դու ի՞նչ ես վաղը երեխուտ ասելու մի բան արգելես, որ դու չես կարում քո վրա, դու ինքդ քեզ չես կարում այդ հաճույքից զրկես, դու վաղը երեխուտ դեմ ո՞նց ես կանգնելու, ո՞նց ես երեխուտ ասելու այդ ինչը մի արա։ Մենք շատ զարմացանք։ Ինչ զարմանալի բաներ կա կյանք։ Տեսեք, մենք ամեն անգամ, չէ, ասում ենք, խնդրում ենք, աղոթքի եկաք, ձեր հեռախոսները անջատեք կամ ձայն անջատեք։ Էլի ջահելները տես բան չեն անում, տարիքով քուր եղբայրները, կտենաս մոռացել է, կամ ասում է, ինձ ով պտի այդ ժամին զանգի, ու հենց այդ ժամին էլ զանգում են, դու չգիտես անջատելը, մոտեցի մեկին, խնդրի, թող անջատի։ Հասարակ բան եմ ասում, փոքր մի բան եմ ասում, ոնց էր Նոյը ուճուր բաների մեջ լսե Աստուն արել, մենք հավեսի համար չենք ասում այս բանը, սիրելին, այդ զանգը շեղում է քեզ էլ ինձ էլ։ Այստեղ մի վարդապետ էր, հիշում եք, կանգնեց, ասեց, մեկը դուռը բացում է գալիս է, բոլորը շրջվում ենք, հետ տենանք ով է կա, վերջ, քարոզի ժամին քո միտքը շեղվեց, պատարակի ժամին հաղորդությունը բարձրացնում է քահանան, ես տենում եմ կողքինս ոտը ոտին է գցել, ով դռնից մտավ, ով հելավ, քո ի՞նչ գործնա,
Դու եկել ես Հիսուսին նայ, իրան նայ, ուր ես աջուձախ նայ։ Էսի ցույց է տալի, որ մեր ժամանակը չի անցնում։ Մենք հավատքի մեջ քնում ենք, կամ տկարանում ենք, ընկնում ենք, բոլորիս հետ է այս բանը լինում, բայց ցավալին է, որ անընդհատ է լինում, մենք պետք է զգուշ լինենք։ Մենք պետք է պայքարենք, այս բարի պատերազմը պետք է հաղթող լինենք։ Եվ վերջի կետը սիրելիներ, որ կուզեի ասեի, երեխաները եւ ոչ միայն երեխաները, մենք էլ կսովորենք դիսցիպլինայի, կարգ ու կանոնի, եթե ամեն օր ենք մենք այս բանը անում։ Ճամբարի լավը գիտեք որն է, ճամբարում ժամ ունենք, որ եկան ուտելու ժամ կար, աշխատելու ժամ կար, քնի ժամ կար, բայց ամեն օր մենք համապատասխան ժամ տրամադրում ենք Աստծո խոսքը կարդալու եւ սերտելու։ Ու երբ որ ճամբարի վերջում հարցնում ենք, ամենամեծ օրհնությունը այդ փոքր խմբերի ժամանակ էր, որ մարդիկ շատ բաներ էին իմանում, սովորում եւ անհատապես էր շատերի կյանքը փոխվում էր, իրենք էին ասում հնդրում, իրենք էին ասում մոտենում, ինչ հետաքրքիր բանը։ Ուրեմն, եթե մենք ամեն օր ենք այս բանը անում, ամեն օրը մեր ընտանիքի մեջ թեկուզ մի քանի րոպե ժամանակ ենք տրամադրում ընտանիքով աղոթքին, Աստծո խոսքին, մեր ընտանիքների մեջ հետաքրքիր օրհնություն է լինում, մեր ընտանիքները սկսում են աճել, մեր զավակները սկսում են փոխվել, հետո զավակիդ մի բան արգելես, ինքը հեշտ է քեզ լսելու, ինքը հեշտ է քեզ պատվելու, որովհետև ինքը եթե Աստծուն է ճանաչում, Աստծո պատվերով քո հետ է շփվելու։ Նույնն էլ դու որպես ծնող, եթե դու ես Աստծուն ճանաչում, տեղի անտեղի երեխուն չես նեղացնի, տեղի անտեղի չես ծեցի, բերանի տեկած խոսքը չես ասի այդ երեխուն, որ վաղ այդ երեխը նեղվի, տնից փակնի կամ է ասի, «Էսի մաման քխա պուպուշ չի»։ Ուրեմն Տերը թող զորացնի մեզ, որ մենք կարողանանք սիրելիներ այս բաները մեր ընտանիքների մեջ անենք։ Այսօր ամենացավալի տեղը ինձանից սկսած, ձեզանով վերջացրած մեր ընտանիքներն են։ Հավատացնում եմ ձեզ, ամենաբարդ քրիստոնեությունը մենք կարում ենք մեր ընտանիքների մեջ ապրենք, ցավոք սրտի։ Բայց երբ որ մեր ընտանիքների մեջ օրհնություն լինի, մենք կարողանանք ընտանիքով Աստծուն փառավորել, պաշտել, մենք մեծ օրհնություն կլինի մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Որ ճամբարում աշխատում ենք, այդ փոքր աղջիկը ծանր դոշակները կտաներ, կբերեր, հավաքում մաքրություն էինք անում, ասում էի, բոլորս աշխատում ենք, դու քո չափով, այն իրա չափով, բա մեղքա ոնց կարա տանի, հեչել մեղք չի, պետք է աշխատի, թող փոքրուց սովորի Աստծուն ծառայելը, փոքրուց սովորի մի փոքր բարիք անելը, լավ բան անելը։ Նույնն էլ մենք պետք է չխղճանք, չափսոսանք, ինչը որ Աստծո հարկի համար է, ինչը որ բարի է, ինչը որ լավ բան է, մենք չարգելենք մեր երեխեքին։ Եվ վերջի բանը, որ փոքր էին, պապիս, պապաս կտենայի աշխատում էին, դե բոյս այդքան մեզ չէի, որ գնայի, կգնայի ինձնից ծանր լոմը կվերցնեի, կվալտը կվերցնեի, կլունգը մեկի, այդ հեղենքո մանցի բան, ու մաման չէր թողում, ասում էր, թող իրանք անեն, երեխեքս չանեն, աման երեխեքս չանեն, քանի հերը ծաղ է, աշխատում է, դու բան մի արա, տղա ջան, դու հանգստացի, դու վայելի, բայց դա սխալ էր։ Ես կողքից էլի անում էի որոշ, երբ որ գնում էի գյուղ այդ նույն հոգեբանությամբ, ասում էի, տունը պապան է արել, հոպար ջան, ես տեղ ինչ պիտի անեմ, հոպարս ասում էր, արի ստեղ հլը տղա ջան, հլը շուշուտ գյուղ ես եկել, ստեղ պարա, պանբար, մարդ չկա, դավայ, անցար գործի։ Ես զարմանում եմ, ասում եմ, քեր ինձ աշխատացնում, բասմա տղա ջան, ինչ ես հաց ուտում, ուրեմն մի աշխատի, հաց էլ մի կեր, ու տենց սովորեցինք աշխատել։ Բայց երբ որ մենք արգելենք ոչ թե սովորացնենք փոքր բաներով, սենց մենք վաղը ճիշտ երեխա չենք ունենա, այդ երեխու մեջ ծույլիկությունը կմտնի, անբանություններ կմտնի, մի բան էլ ավել։ Ուրեմն Տերը թող օրհնի, զորացնի մեզ իրա խոսքով և շնորհք զորություն տա, որ իրա խոսքը մեր ընտանիքների մեջ, մեր սրտերի մեջ, մեր երկրի մեջ, մեր եկեղեցու մեջ թակավորի և մենք էլ այդ խոսքի համեմատ կյանք ունենանք, ոչ թե մենակ խոսք, այլ այդ խոսքից առավել կյանք ունենանք բոլորս, իր անվան ու Պարքի համար։ Ամեն։